Դերտիրանոս։ Բանն կարծեմ։ Ես չեմ ասի, որտեղ ինձ ասելա չհամարձակվես տենց հարցերով ինձ։ Ինչա։ Սմա գումարի խնդիր կա, որ հիվանդության։ Հա, հասկանում եմ, հա, հասկանում եմ։ Ես երևի։ Երևի սկսենք, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հասկանում ենք, որ օրը կիրակի է, բայց քանի որ վաղը մեկնարկում է Քարոզարշավը, մենք որոշեցինք մենք առաջի երյակը եւ մեզ հետ նաեւ մեր հյուրերը, դուք գիտեք, որ 3 եւ առաջի օրը Բարգավաճ Հայաստանի հրավերով Երևանում տեղի է ունեցել քաղաքապետերի համաժողով, կայուն զարգացող ապրելու համար հարմար քաղաք խորագրով, համաժողովին մասնակցել են 20 երկրից մոտ 48 քաղաքապետեր, քաղաքային իշխանության կառավարիչներ, մենեջերներ, այսօր մեր մի քանի գործընկերներ, տարբեր երկրների քաղաքապետեր, նաև նախկին քաղաքապետ Ֆիլիպիններից, ով ճանաչվել է աշխարի 7 լավագույն քաղաքապետերից մեկը, իրենք ցանկություն հայտնեցին այսօր լինել մեզ հետ, որովհետև այստեղից մենք միասին գնալու ենք Էրեբունի Բերդաքաղաք, այնպես որ եթե կլինեն հարցեր կամ իրենք կունենան ասելիք, կարող եք նաև դիմել իրենց, եւ այսպես մենք վաղվանից Երևանցուն կներկայացնենք, թե ինչպես ենք տեսնում Երևանի զարգացումը։ Կարծում եմ Երևանցուն բացատրել իր պրոբլեմը դա կլինի անիմաստ եւ անշնորհակալ գործ, ուստի մենք մեր քարոշչությունը երևանցիների հետ մեր հանդիպումը կառուցելու ենք երկու կարևոր մեսիջների վրա։ Մենք ներկայացնելու ենք լուծում, որովհետեւ Երևանցուն պետք չի բացատրել իր խնդիրները, իր պրոբլեմները, Երևանցին տևական ժամանակ ապրում է այդ պրոբլեմների, այդ հոգսերի հետ։ Չենք Երևանցուն գնալու ասելու, որ գիտեք, այսօր Երևանը վերածվել է աղբա քաղաքի, որովհետև սանիտեկ կազմակերպությունը, որը հայտնի չէ, թե ինչ ներքին պայմանավորվածություններ է ունեցել քաղաքապետարանի հետ, այսօր ուղակի չի կարողանում կատարել իր գործառույթները։ Փաստը կա, մենք առաջարկելու ենք լուծում եւ դրան գումարած ենք առաջարկելու ենք այն ռեսուրսները, ներկայացնելու ենք այն հնարավոր ռեսուրսները, այն հնարավոր ներդրողներին, ինչի միջոցով հնարավոր է տալ բոլոր այդ կարևորագույն խնդիրների լուծումը։ Գիտեք, մենք կարող Երևանի խնդիրները շատ են, բացի վիզուալ արտաքին են կարևոր խնդիրներից, որ ամեն օր մեզանից յուրաքանչյուրը բախվում է, ամեն օր դա տրանսպորտի կատաստրոֆիկ վիճակն է։ Երևանը, կարծում եմ ինձ հետ կհամաձայնվեք, կենթանի օրգանիզմ է, որի ամբողջ արյունատար համակարգը խախտված է։ Մենք հիմա փորձում ենք, տարբեր քաղաքային իշխանություններ տարբեր ժամանակ փորձել են այսպես ընդհանրապես ստենդներ տեղադրելով կարճաժամկետ լուծումների ճանապարհով գնալ, բայց այլևս պահանջվում են երկարաժամկետ լուծումներ, այլևս պահանջվում են խորքային լուծումներ, այդ ստենդներ տեղադրելը տրոմբը հնարավորինս չեզոքացնելու համար դա լուծում չէ։ Աղբահանության մասին անիմաստ է խոսելը, դա ես չգիտեմ, դա կատաստրոֆա է։ Ամեն օր մենք տեսնում ենք, չգիտեմ, աղբի բլրաքաղաքներ Երևանում, վերելակային տնտեսություն, բնակֆոնդ, բացի այդ վիզուալ եւ ամենակատաստրոֆիկ խնդիրներից մեկը, որտեղ մենք եւս լուծում առաջարկում ենք, դա Երևանի թոքերն են։ Երևանի թոքերը վնասված են։ Մենք չունենք այսօր, Երևանը չունի այսօր կանաչ իր բուֆերային գոտիները, ամբողջը ոչնչացվել են եւ կանաչ թոքերը Երևանի այլևս չկան։ Մենք բարբերաբար 3 էլ բուսաբանական այգում էինք։ Ա բոլոր խնդիրների վերաբերյալ մենք լուծումները առաջարկում ենք, լուծում եւ մատնացույց ենք անում այն ռեսուրսները, այն ներդրողներին, ովքեր ստանձնել են պատասխանատվություն լուծելու, տալու, անելու ներդրումներ այդ խնդիրները լուծելու համար։ Կարելի է, եթե մենք հիմա այստեղ մեր ծրագրում գրեինք, ներառեինք Երևանի բոլոր խնդիրները, ես ձեզ վստահեցնում եմ, որ երևի թե մի ամբողջ մեծ հատոր կլիներ։ Մենք հիմնական ակցենտները այս պահին առաջնային, որտեղ երբ որ ասում են, երբ որ ձեզ տան վստահություն, առաջնային որ խնդիրները կլուծեք Երևանում, ես կարող եմ ասել, որ 5-6 խնդիր այս գնում է top 1 առաջնայինի անվան տակ։ Այդ 5-6 խնդիրները մի անգամից պիտի օպերատիվ կերպով լուծել։ Մենք փորձել ենք այդ առաջնային խնդիրները այստեղ ներառել, նաև
Մենք ամենակարևոր այս սոցիալական բեռը այնքան մեծ է, Երևանի սոցիալական խնդիրները, Երևանը հարմարավետ ապրելու քաղաք դարձնելու խնդիրները այնքան մեծ են, որ մենք մոռանում ենք ըստ իս մի շատ կարևոր բան. Երևանը ունի բոլոր հնարավորությունները դառնալու եվրոպական մշակույթի եւ ቱրիզմի կենտրոններից մեկը։ Դա միանշանակ է, մենք փորձել ենք նաեւ չմոռանալ դա, չմոռանալ Երևանի պատմամշակութային արժեքը, որը ցավոք սրտի մենք ամենօր կորցնում ենք։ Մեկ Պատարաջ ես Երևանի Բերդաքաղաքում էի։ Երեք եւս այցելեցի։ Բերդաքաղաքի պատերից մեկը արդեն ամեն այցելության ժամանակ տեսնում ենք, որ մի քար փոկվում է, մի այսպես պատ փլվում է, եւ այստեղ մենք եւս կարեւոր մոտեցումներ ենք ցուցաբերել իմ կարծիքով մշակութային Երևանի, որովհետեւ Երևանը դա նաեւ մշակույթ է, եւ Երևանը կարող է եւ անպայմանորեն պիտի դառնա 21-րդ դարի քաղաք։